2010 թվականին, երբ Հայաստանում ներդրվեց ԱՊՀ համակարգը, ի հայտ եկան բազմաթիվ խնդիրներ։ Եվրոպական շատ երկրներում արդարացված համակարգը սկզբնական շրջանում Հայաստանում ճիշտ ընկալման խնդիր ուներ։ Վարորդները մտածում էին, ինչու պետք է տարիներ շարունակ փող վճարեն մի ընկերության, որից որևէ ակնկալիք չեն կարող ունենալ։ Ոլորտը կարգավորելու համար օրենքի նախագիծ ներկայացվեց խորհրդարան։ Մենք այդ օրենքի նախագիծը քննարկեցինք ավելի քան 1 տարի մեր հաստաժողովում։ Եվ պետք է ասեմ, այն հանգամանքը, որ այս 5 տարիների ընթացքում միական փոփոխություններ կամ միական թերություններ օրենքում չեն ի հայտ եկել, դա հենց այդ երկարատև ու բավականին լարված քննարկումների արդյունքն է։ Օրենքը կիրառվում է հենց այնպես, ինչպես մշակված է եղել, և բոլոր խնդիրները, որոնք բնականաբար ցանկացած օրենքի կիրառման պարագայում առաջանում են, այստեղ լուծվում են ոչամիտ կոմպրոմիսի արդյունքում։ Ուզում եմ հույս հայտնել, որ մեր համագործակցությունը հանձնաժողովի և Բյուրոյի հանձին էս խորհրդի կշարունակվի։ Փոխհատուցման, ավտոմեքենան չապահովագրելու և ապահովագրական ընկերությունների հետ առաջացած բազմաթիվ խնդիրները կարգավորելու, տուժողի շահերը պաշտպանելու համար ստեղծված ավտոապահովագրողների բյուրոն Արտյոմ Նազարյանի խոսքով արդեն կայացած կառույց է։ Այսինքն տարիների ընթացքում սկսելով գրեթե զրոյից մենք ձեզ հետ համատեղ աշխատանքի ընթացքում ունեցել ենք բազմաթիվ ձեռքբերումներ, ձևավորել ենք ԱՊՀ համակարգը կարգավորող իրավական բազան, ստեղծել ենք ԱՊԱ ոլորտում վնասներ գնահատող և պատճառները վերհանող փորձագետների մի անկախ ինստիտուտ։ Ուժօգնության արագ և արդյունավետ կազմակերպման համար ներդրել ենք կանխավճարային համակարգ, ճանապարհային ոստիկանության հետ նրանց տեղեկատվական բազայի խրոնիզացման արդյունքում ստեղծել ենք ԱՊԱ համակարգում կարևոր նշանակություն ունեցող տվյալները համակարգող տեղեկատվական մի համակարգ։ 5 տարիների ընթացքում ներդրվել է ԱՊՊ պայմանագրի կնքման էլեկտրոնային միասնական համակարգ, ինչպես նաև պատահարի գրանցման և հատուցման փաստաթղթերի միասնական համակարգ։ Աքիլես ավտովարորդների իրավունքների պաշտպանության կենտրոն հասարակական կազմակերպության նախագահը դրական ու արդյունավետ է համարում բյուրոյի 5 տարիների աշխատանքը։ Էդուարդ Հովանիսյանը միաժամանակ նշում է, դեռ որոշ խնդիրներ կան, որոնք վերացնելու անհրաժեշտություն ունեն։ Բյուրոն այսօրվա օրով արդարացնում է մենակ մի թերություններ կա մեր բողոքները գալիս են հետևյալի մասին, չեն վճարում ժամանակին, արհեստական ձևով ստեղծվում են խոչընդոտներ, որ վարորդները բավարարվեն այն եզրակացության, որը իրանք են տալիս, ճանապարհային ոստիկանությունը եզրակացությունը տվելա համաձայն չեն լինում այդ եզրակացության հետ, ուղարկում են փորձագետին, թե փորձագետը ինչ պետք է ասի, եթե ճանապարհային ոստիկանությունը իր խոսքը ասել է, որ այդ վթարը եղել է այսինչ պատճառով, և վարորդները եկել են փոխ համաձայնության հետ հարցով։ Արթուր Հակոբյան, Արթուր Սուքյասյան, Էպիկենտրոն։